Մեր բոլոր նոր թողարկումները դիտեք kisabatslusamutner.com կայքում։ Ունե պայմանով 10 տարի պայմանագիր, 10 տարի հետո դառնում էր սեփական։ Ես ներսն եմ եղել, լուսամուտից դուրս եմ թռե, փախա, գնացի ցածի չա, դե որ հարի ժողովրդին իմաստը եկա, արդեն քամին էր ուժեղ, հենց քամին հելավ բրկվի, ու մոտիկ չթողավ սա, մեկ մոտ գնասավ, աստված չեն է, մեկ է մի բան եղնիս, գուզեին որ մեր վրա գցեին, որ մենք ենք բնակարան այր է, դաժսին երեխի կնեն այր է, պարզեցին որ հետիկ էր ալբերտիս դաժը գործից հերացրին, որ ինքը մեզի օգնեց։ Ես երթնեմ, էլասի տունը պետք չէ ինձ։ Չգտաշեն դիտեք այսօր երեկոյան կիսաբաց լուսամուտներից ներս։